օգտագործել առաջնորդ Նիկոլ թշնամի Սիրելի այնակիցներ, այսօր հաղորդած հերթակալվել է ազգային կոմիտեի անդամ Անդրանիկ Թերանյանը։ Առավոտվանից տեղի են ունեցել մի շատ հերթակալություններ, նորից եմ կրկնում, այլևս ձեր քայլերով, գործողություններով, ապօրինի որոշումներով կարող պահել այս թշնամու իշխանությունը, նորից եմ կրկնում, պաշտպանելով Նիկոլին թուլացնում եք Հայաստանի սահմանները։ Սիրելի հայրենակիցներ, այնինչ այս պահին կատարվում է Արցախում, դա վաղը տեղի է ունենալու Սյունիքում, Գեղարքունիքում և Հանրապետության հրապարակում։ Նիկոլը ամեն օր պատերազմը մոտեցնում է, Արցախում տեղի ունեցող ցեղասպանությունը գաղտը հասնելու է մինչև Երևան։ Եթե 3 տարի առաջ մեզ հավատայիք, այդ փաստերին հավատայիք, դեռ ուշ չի, դեռ ամեն ինչ վերջացած չի, եկեք միացեք, օգնեք մեզ, ազատվեք այս ներքին թշնամուց, Նիկոլ թշնամի։